Վերադարձանք Տարար հերոստատող բարեկամներ, Գևորգ Չակմանյանն է մեր այսօրվա հյուրը, ինչպես գիտեք, նրա ժողովրդական երգի երեկոն կայանա մայիսի 22-ին Գլենդելի Պրեսբիթերիան եկեղեցու սրահում, տոմսերը սահմանափակ են, բայց դեռ կան, կարող եք պաստարի վրա հեռախոս համարով հենց հիմա զանգահարել և պատվիրել ձեր տոմսերը։ Իսկ մեզ միացավ ևս մեկ հերոս, որի անունը ես դրելում հերոս, իմ լավ վաղի մի ինքեր, Գագիկ Սարգսյանը, Կիլիկիա Պարային Արտ Ստուդիոյի, ուրեմն գեղարվեստական ղեկավար, Գագիկ Սարգսյանը, Գագիկ, բարի երեկո, ևս հիմա քեզ կանրադառնամ, մի շատ կարևոր հարց ունեմ, մինչև մոռանալս ուզում եմ անպայման Գևորգին հարցնել։ Գևորգ, այդ երեկո, ամսի 22-ին, երբ քո հայրենակիցներին դու ներկայացնես ժողովրդական երգարվեստը, ինչպիսի ռեպերտուար է տեղ գտել, քանի որ մեր ուրեմն երգարվեստը ժողովրդական բավականին հարուստ է, ինձ հետաքրքիր է ավելի ժողովրդական, գուսանական, թե այդ ամբողջի ուրեմն ծաղկեպունջը։ Արդեն նշեցիք դուք հենց ժողովրդական, գուսանական երգեր են լինելու, լինելու են նաև իմ հին երգերից, որ արդեն 20 տարի կատարում եմ և սիրվել է ժողովրդի կողմից, ես ուզում եմ մեկ երգ ասել, հենց Ջիվանու Քանքարավոր ընկերը։ Իդեպ այս տեսահոլովակը, եթե չեմ սխավում, ունենք այս, այո, հարատման վերջում կներկայացնենք դա մեր հերոսներին։ Այո, դինելու է նաև Ասմունգ և նաև իմ շատ սիրելի եղբայրս Գագիկս, ողջունում եմ քեզ ձեր առած այդ մեծ հայրենանվեր գործերի համար, որ կրթում դաստիարակում են մեր երեխաների։ Հնականաբար Կիլիկիա Արտ Ստուդիոն, Գագիկ, եթե արդեն կարելի է կռահել, այդ երեկոն երգերը դուք ավելի փորձելու եք գեղեցկացնել պարային համար, չէ՞, իսկ ինչքան ժամանակ է, որ աշխատում եք արդեն պրոյեկտի վրա։ Մոտավորապես մեկ ամիս, ուղղակի ժամանակը պարարվեստի համար շատ կարճ է, մենք եթե մի բան ենք կազմակերպում, բավականին 3-4 ամիս պետք է լուրջ զբաղվենք, որտեվ գուսանական… Եվ մեկ համար էլ չէ, չէ։ Մեկ համար էլ չէ, բավականին համարներ կան, որ պետք է ներկայացնենք հանդիսատեսին, երգը պարի հետ գեղեցկացնելով։ Երգեր կան, որ բարելու են իմ երգերի տակ, և նաև առանձին համարներ, որ ներկայանալու է, որպես Կիլիկիա Պարային Ստուդիո։ Հասկանալի է։ Ինչ հատ է տարքիր է, Գևորգ, հեռուստատող բարեկամներ, ևս մեկ անգամ ասեմ, որ նրանք, ովքեր հենց նոր միացան մեզ, Գևորգ Չակմանյանը ժողովրդական երգարվեստ է ներկայացնում, արդեն բավականին ժամանակ է, թեև նրան տեսնելով չես ասի, որ արդեն 20 տարի է նա ուրեմն երգում, երևի 2 տարի չէ, տարիքը դա անկարելի։ Ինձ հետ արքիր է, քո նախընտրած, ես գիտեմ, հիմա քաղաքականորեն չպատասխանես այս հարցին, խնդրում եմ, որ բոլորն էլ լավն են, ունենք Գանձեր ժողովրդական երգարվեստ, արվեստը մեր ներկայացնող, գուսանական երգեր, բայց այ կամ մի ոչ կամ որևէ մի ստեղծագործողի երգերաշտություն, որին դու ավելի, չեմ ուզում ասել լրջորեն, բայց ավելի հարազատորեն ես վերաբերվում, ավելի լավ է ստացվում քեզ մոտ։ Գիտեք, ես երևի երգ երաշտություն և բառեր գրող հեղինակի անուն տամ, որտեվ մենք, ես և Տարոն Երգչախումբը, Սայաթնովա, որ մենք երգել ենք, և Գերմանիայում, Ավստրիայում, Իտալիայում, Իսպանիայում մենք Սայաթնովա երգելով մեր երեխաները գերել ենք ժյուրիին և հանդիսատեսին, և 83 և 93 երկրների մեջ համաշխարային երգչախմբային օլիմպիադա արժանացել բրոնզե մեդալի։ Իդեպ դուք պետական կոչում էլ ունեք, եթե չեմ սխալվում, որպեսզի չսխալեմ Հայաստանի մշակույթի վաստակավոր գործիչ։ Հայաստանի մշակույթի վաստակավոր գործիչ։ Գևորգ, այս պահին, որ ես եթե քեզ մի անգամից խնդրեի Սայաթնովայից որևէ մեկ քառատող, այն որը կլիներ, որ նվիրեր մեր հեռուստադիտողներին մինչ մեր հաջորդ գովազդային դաթարը, մի բան քառատող։ Իսկ ուղի մետն չիմ գիդի ջավահիր քարի նմանիս, իսկ ուղի մետն չիմ գիդի ջավահիր քարի նմանիս, տեսնողին մեջ լում գուշինիս, լեյլուդի տարի նմանիս, տեսնողին մեջ լում գուշինիս, լեյլուդի տարի նմանիս։
Բրավո, շնորհակալություն, դու այն երկիչների շարքին ես փաստորեն համարվում, ես հասկացա, որտեղ ոչ թե քո ձայնային տվյալներն ես ցույց տալիս, այլ երկեցողական պրոֆեսիոնալիզմ ու գեղեցկությունն ու այսպես համով գեղեցիկ շնորհակալություն։ Հերուստատող բարեկամներ, ես ձեզ առաջարկում եմ անցնել մեր երկրորդ գովազդային դաթային, որից հետո մեզ կմնա շատ քիչ ժամանակ, բայց դեռ կշարունակենք մեր զրույցից։ Դուք զանգահարեք եւ պատվիրեք տոմսերը հենց հիմա։